Միթիլ խավք Ժամանակով մե աղքատ կնիկ կլի Ընդոր սկի տղա չլի Լուսը կբացվի կվերցնա ջվալը Կեթ հասարի կողը թիթրեն ժողվելու Կտենա մե օց էթմա ուր ճտեր նետև Աստված ասաց կնիկ Դու ընձի մի տղա տիր օցի ձակը լեր Էդ պարավնա թիթրեն ժողվեց Դարձավ եկավ հուրտունը Գիշերը քնավ Լուսը բացվավ խմոր շաղեց Խաց թխեց Տեհավ պատի կողից մե օց ելավ Պարվի խելքը գնաց Օցներ եկավ ջուր լցրեց պարվի վրեն Պոշտը բռնեց Պարավ օյան միշելավ Օցը ասաց Ադե դու ինչի ինձնից վախեցար Չէ դու ասիր Աստված ընձի տղա մտիր էս օցի ծլեր Մկա Աստված քաղցրացավ Ես եկեր եմ քե տղա եմ ելեր Ժամանակ մի մնաց Էն մեկ օր ասաց ուր մոր Ադե գնա թակավորի աղջիկ ընձի ուզա Դու օց ես ասաց մերը Էնի թակավորի աղջիկա Թակավոր աղջիկ չտա քեզի Ադե դու գնա ուզա քո ինչ բաննա Մերն էր էլավ գնաց թակավորի դուր Խնամակարի վրեն նստավ Մեյթարներ գնացին թակավորին ասին Պարավեք է նստե խնամակարի վրեն Քու աղջիկ ուզմա օցի Թակավորը էլավ եկավ պարվի կուշտը ասավ Պարավ ինչ կուզես Եկեր եմ քու աղջիկ կուզեմ իմ տղին Պարավ Ես ինչ ասեմ որ չկատարեցիր քո քյալլեն կթրցնեմ կեթաս Մի բաղ չակեց քեզ Քո դռնից իմ դուր, որ իմ աղջիկ եփ պսակ էթա արև չառնի վրեն Պարավելավ գնաց թխուր տղին ասավ Տղա ոչ դու լեր ոչ քու թակավորի աղջիկ Ընձի ասմա գնա քո դռնից իմ դուր ամալ բաղ չակեց քեզ Սկի իմ աղջկա վրեն արև չառնի եփ էթա պսակ Ադե ասաց օցը Ինչի ես վախենամ գնա են սարի կողը Ասա միթիլ խավքը միթիլ խավինա ասեմ Պստի բաղ չեն օղոր կտա Լուսը բացվավ Մերը էլավ գնաց սարի կողը Ասաց միթիլ խավքը միթիլ խավինա ասեմ Պստի բաղ չեն օղոր կագա Պարավը դարձավ եկավ Ըդոնք քնան Լուսը բացվավ Էլան տեհան Ամալ բաղչայա ընկեր, որ թակավորի օխտը պորտը ամա բաղչա չեր տեհե Պարավներ էլավ ուրախ Էս խետ գնաց նստավ խնամակարի վրեն Թակավոր ապրած ասաց Քո խոսք կատարեր եմ Դե աղջիկը տուր իմ տղին Պարավ ասաց թակավորը Մնաց մե խոսք որ կատարիր Որ չկատարիր վիզըտ կթրցնեմ Պարավ կեթաս իմ տանից չուր քուդուր մե խալիչա կփրես Իմ դրան առաջել Քո դրան առաջել Երկու ծերը կոլոնու կլի Որ մարդ նստի վրեն ոտք գետին չառնի Պարավ էլավ փոշման եկավ Ասաց որդի Ոչ դու ոչ թակավորի աղջիկ Թակավոր ինձի ասաց կեթաս քու տնից իմ դուր մե խալիչա կփրես Քո դուրն էլ իմ դուրն էլ կոլոնու կլի Ադե գնա էլի են սարը ասա միթիլ խավքը միթիլ խավին ասմա Պստի խալիչեն օղոր կագա Պարավը էլի գնաց Սարի կողը հասավ Էլման ասաց միթիլ խավքը միթիլ խավին ասմա Պստի խալիչեն օղոր կա Գիշերը քնան Էլան, դե համբոր մի խալիչայա փռուկ, սկի թակավորի յոտ պորտն էլ չէ տեսեր Պարավելի գնաց, նստավ խնամակարի վրեն, ասաց Թակավոր ապրած, խոսքդ կատարեր իմ, ինչ ես ասեմ Պարավ, կեթաս մե քոշք ու սարը կշինես, որ գիշեր ցերեկ հովը վրնիցը չկտրվի Էս որ արիր խոսքդ կկատարեմ Պարավը դարձավ տղին ասաց Մե քոշք ու սարեք կշինես որ գիշեր ցերեկ հովը վրնիցը պակաս չլի
Ադե կետ ասեն սարի կողը, կասես միթիլ խավինը ասեմ, թոպստի բալախան են օղոր կագա։ Պար ավելի գնաց սարի կողն, էլի ասաց, դարձավ։ Լուսուն տեսան, որ հմալ բալախան է կնկերա։ Պարավը ուր խցավ, թուն պանքաշել են լքնավ, թխ թակավոր խնամակարի վրեն նստավ, ասաց. Թակավոր, իրեք խոսքդ կատարի, ընչի չես տալեմ աղջիկդ իմ տղին։ Պարավ մնաց մե խոսք։ Են խոսքն կատարիր, չկատարիր վիզդ կկտրեմ կանեմ քե սոսրատ։ Կեթաս մե ձերք շոր կբերես։ Ոչ մկրտի կտրած, ոչ ասեղի կարածլի։ Էդ տե պարվի պռունկ ճղավախու։ Փոշման դարձավ, եկավ թղթղեն, ասաց. Որդի, ոչ դու, ոչ թակավորի աղջիկը լեր։ Ընձի ասմա կեթաս մե ձերք շոր կբերես, ոչ մկրատի կտրած, ոչ ասեղի կարածլի։ Ինք թակավորը չանքի մկրատով չկտրե, չկարե, չխաքի, ես ուստ բերեմ տամ թակավորի աղջիկ խաքի։ Ադե, ասաց տղեն, գնա թող սարը, ասա միթիլ խավինը ասեմ, թոպստիկ բողջեն օղոր կագա։ Պարավն էլ լավ, գնաց թխ սարը, ասաց դարձավ։ Պարվի խուտում կոտրեր էր, լուսը բացվավ, էլան տեսան շոր չկա։ Դող առեր պարվի ջան։ Ավել առեց ավիլում էր, գնաց էս քունջ, գնաց են քունջ, են քունջն որ ավիլեց, տեսավ իրեք դուզ ավելի խետ դնկրտալ են եկավ։ Ադե, դու տես տենանք էդ գզերը, տվեց։ Տղեն մեկ դուզը ջարդեց, ուր մոր ասաց, ադե, ար դու ես չորեր կխաքի։ Պարավը ուր խին շորերը զարկեց թունդրա ակը, գզի միջի շորերը խակավ։ Են մեկ էլ գզերը ջարդում են, տղեն ասմա, էս էլ արտար թակավորի աղջկան։ Պարավներ, սոլերն խակավ, խխեց, ճլտ, պլտ անելով գնաց թխ թակավոր, նստավ խնամակարի վրեն։ Թակավոր ապրած, չորս խետ ասիր խոսքդ կատարի, ասաց պարավը, բողջեն խանեց, դրեց թակավորի առաջ։ Թակավորը բացեց, դեհավ բերնից ջուրը գնաց, ասաց. Ճոր մրթներ պարավը, ես թավ ու շորերը հուստ բերեց, ես թակավորը լեմ չեմ կարեմ, յարապաստված, ասաց թակավոր, պարավ իմ աղջիկ տվիք ու տղին, գնա, քո թատ պիրտես։ Թատ պիրտեհան, նաղարով, զուրնով, են խորոտ բաղչի միջով, խալիչի վրեքով, տարան պսակ։ Թակավորը ուր բալախանից իշկեց աղջկա էտ է, հայ, ասաց, իմ աղջիկ պախի տվի են օցի։ Օց է թակավորի աղջիկ ընկան էտ խալիչի վրեչով, գթմեն, պարավ ուր խցեր էր։ Պսակվան, մեժուկ ժամանակ մնաց պարավի տանը։ Էտ թակավորի աղջիկ ասաց, աստված դունձի իմ ալ խսմատարիր էտ օցի։ Մտնամա թակավորի աղջիկ ուր տեղին մեջ պարկը։ Էտ օցը, կտոտվմ, նստմա վր թակավորի աղջկա տեղին։ Թակավորն էր ուր տղեն նշանեց, նաղարով զուրնով եկավ տեհավ, որ օցը ուր շապիկ թողեր վրիցը իսանաթի շորա խաքեր։ Թակավորի աղջիկը, որ տղին տեհավ, ասաց, քո տուն չակոլի, դու որ իսանաթեր, ընչի ըսկի ընձի խետ չեր խոսար, ես մտնեմ իմ մեջ իմ տեղին, դու կտոտվմիր։ Թակավորի աղջիկ, մենք որ կանք, հուրի ենք, քեզի թակավոր տանմա ուր տղի խարսնիս, ես իմ շորերը իրեք խետ կփոխեմ, իրենք ռանգ ձի կխեցնեմ, ես գինամ կլեք թակավորի բալախանեքի վրեն, գուգամ ընտե ջրինդ խաղալու, չասես քվոր տանց են իմ մարդնա։ Նաղար են զանին, ձիան կխեցան, ջրինդ են խաղը։ Մեյտանը էտոցին էր։ Ғամար ձի ու պոչը զանեց կրակին, թանկը դրուստ եկավ, էտի խեցավ, գնաց, մեյտնի գլող կայնավ։ Ըստոր զանեց ջրինդով էցկեց, ընդոր զանեց էցկեց, ընկավ թակավորի տղի հետև, զանեց, թակավորի տղեն ձիուց ընկավ։ Թակավորի ջոչ աղջիկն էր, զանեց քվոր գլխին, քո ումուտը մեռնի,
ասը մենք արի էստեղին ար, դու գաց իրոցին առար, ասաց։ Աստված ընձի օցի ներգս մատարեր, ասաց։ Էդ տղեն էր, էս խետ գամարձին թողեց, են մեկ էլ օր բոզ ձին խեցավ, էլի եկավ մեյտան։ Ստոր ընդոր զանեց, էցգեց ջրինդով, էլի զանեց, էցգեց թակավորի տղին։ Էլի թակավորի աղջիկ գոմբով զանեց ուր քվոր։ Մեր խող քո գլխին, էս մալ տղե մի չարար գաց իրոցին առար։ Աստված մե խետ ընձի օցին էր գսմատարեր, մե զորի բանկեր։ Են մեկ էլ օրը էս խետ կարմիր ձիու պոչ զանեց կրակ։ Ձին թանկ ու դրուստ օցի կուշտ կայնավ։ Էդ օցն էր, ու շապիկը թողեց, էլավ կայնավ վրձիուն, գնաց էլի մեյտան։ Էլի ստոր զանեց էցգեց, ընդոր զանեց էցգեց, ընկավ թակավորի տղի հետև։ Էս քուչով, են քուչով լարեց, տարավ բալախանի դուր խասցրեց։ Մե փետ շպրտեց, առավ թակավորի վսքոքին։ Էլի թակավորի ջոճաղջիկ ուր քվոր գոմբով զանեց։ Ջանım, ասաց պստիկուրը։ Ընչի եք գոմբըմ, քորնը մեկ, են իրեք ձիխեցնող մարդն էլ իմ մարդն էր։ Աղջիկ, որ ասաց իմ մարդն էր, մարդը էլավ մե էղնվեք, եկավը դոր մայրամեն վերցրեց, գնաց թխ պարավ, ասաց։ Ադե, թակավորի աղջիկ գուգա քո կուշտ կասես երկթե գավազան շքա, մեջուխտ երկթե չարող խակնի, հնկնի աշխրքներ պտոտի, քանի են չարողը չկտրտի, գավազանը չմաշի, որ մաշավ ընձի գտնի։ Էդ աղջիկ եկավ պարվի կուշտ, պարավ ասաց, որդի, էդ ինչ խողեր տվիր գլխի, ասաց, երկթե չարող խակնի, երկթե գավազան, որ մաշավ ընձի կգտնե, որդի գնա, դարպնի կուշտ, շքետ ու գնա։ Աղջիկը շքել տվեց, պարվին ասաց, խալալարա, ես պտի էդ համի մարդ գտնեմ։ Էդ աղջիկն էր, ընկավ չոլ-չոլստան, բահրի յապան, ման եկավ, գնաց մեխալիվորի ըրաստ եկավ։ Բարի իրիկուն քե պապե ջան, ասաց, թակավորի աղջիկ, Ղուշնուր թևով, օցնուր պորտով ստերանք չեր գտնվեմ, դու իմ ալ գտնվար։ Պապե ջան քո սերն ա բերել։ Թակավորի աղջիկ, դու սիրով կենաս, դոր է թմես։ Պապե ջան իմ մարդն էլավ էղվնեք թռավ, իմ մայրամեն վերցրեց գնաց, էթ մե մարդի ետևի խետ։ Թակավորի աղջիկ, քո մարդ գնաց է չին ու մաչին, սարը մե դևա փեյտա էլել։ Եկա որ ես էլ էթե չին ու մաչին, չկարցա դևի ախուն էթե։ Ձախ ծիծը թալ է աչ թևի վրեն, աչ ծիծը թալ է ձախ թևի վրեն, ամեն տեղ ներկու թիս կախա ընկեր, մե լիտր էլ գյուլլա արեր ուրին ծամոն, լուսը կբացվի էնի խմոր կշաղա, ըդոր օխտը տղակա, կեթան ավ ու ղուշ, որ գնաց իր ընդոր ծիծը առար բերանըտ, էնի կբախշա ուր կաթին, թե որ չարար բերանըտ, կթալա քեզի են գյուլլի խետ կծամա, ըսկի չգինա թե իսանա թես թե չես։ Աղջիկը տեսավ, որ չարխները ծակվերա, գավազանն էլ չափեց, մեթիզ մաշերա, լուս բացվելուն վախվխելով գնաց, դորցիծը առավ բերանը։ Դևը դարձավ, որ մե իսանաթա, ասաց, քո սորվեցնողի վիզը կոտրի, շուտուց իսանաթի միս չէի կերեր, ատամներս ճլվստմին, խողացին, ասաց, ես քե ինչ թավուր պախեմ, ընձի օխտը տղա ունեմ, կուգան քեզի կտոր կանեն։ Դևը թակավորի աղջկան տարավ էրի մեջը, Ղր շուղալը թափեց վրեն, պախեց։ Իրիկուն դիվան կեկան, ասին ատե, ահա իսանաթի խոտա գալեմ, որ դի դու եք չոլից գալեմ, դու եք ընձի ասեմ։ Են ջոջ տղեն ասաց, չէ ատե, իսանաթի խոտա գալեմ։ Էդ խինգ աղբերն էլ պախին ջոջ աղբոր կամակ, ասին ադե, իսանաթի խոտա գալեմ։ Խողս ծեր գլխի, ես ձեզի խամար խաց ու խմոր եմ անեմ, մխի մեջը քորնեմ եմ, էդի խռովավ տղեկներից։
Էդ պստիկ տղեն ասաց. «Մեռել, փսլնքոտներ, մենք մեի սանատ չկերանք»։ Դարձրին ուրանց մորը, բերին ուրանց կուշտ։ Մերներ գնաց կծկվավ էրի քունջ։ Լուսը բացվավ ընդոնց վրեն։ Ըդոնք էլան գնացին ավուղուշ։ Դևը գնաց թագավորի աղջկան բերեց։ Ասաց թագավորի աղջիկ, մեր արանքը մի սինոր կա։ Են սինորից դենը կրակա, թե որ մեր արանք են կրակի արանքը թալեցիր քեզի, իմ տղեկներ չեն կարա քեզի խասներ ուտեր։ Աղջիկը էլավ, Yavaş գնաց, քիչ էր մացեր, որ խասներ կրակ է երկիր, դևերը տեսան։ Այդ աղջիկ իրիշկեց, տեսավ, որ դևերը լքնան թխուրին, որ ուտեն, աղջիկ ուրին թալեց կրակ է երկիր։ Դևերը ասին, հայ քո սորվեցնողի վիզը կոտրի։ Այդ աղջիկներ, էլավ, Yavaş գնաց, մի չոպնի ըռաստ եկավ։ Ասաց, բարակ են քե չոպան, բարով եկար, աստծու բարին թագավորի աղջիկ։ Աղջիկն ասաց, չոպան, էս թավուր կերպարանքին մե մարդ քո կուշտ եկերա։ Թագավորի աղջիկ, ասաց չոպան, էսօր քո մարդի սրենա, որ ընծի խաց բերա։ Չոպան թագավորի աղջկան փաթեց գուլապի մեջ, դրեց ընտե։ Ըդոր մարդներ, կեսօրին խաց առավ եկավ։ Չոպանը խացը կերավ, վերցրեց։ Մարդը առավ ետ դառնալու։ Աղա, տես, էս վիր օղչարնա, որ դներա։ Աղեներ, ետ դարձավ եկավ ասաց. Ուրա, չոպան են օղչարը։ Աղա, ասաց, ինչ կուտաս թագավորի աղջկա տեղ ասեմ։ Թագավորի աղջիկներ, կուլապը թալեց, վազեց, փաթթվավ ուր մարդի վիզ։ Մարդը ասաց, թագավորի աղջիկ, ես քեզի ինչ թավուր տանեմ, էդ իմ լիրբ մոր ձեռնից քե պրծցնեմ, որ քեզի տեսավ, իրարուց կճղճղա։ Տղեն էդ աղջկան վերուց, տարավ ուրանց տուն, փաթեց մչխալին, դրեց դռան հետև։ Էդ գիշերն էլ էդտեղ խարսնիս էր։ Էդ տղեն ինք ու ուրմեր էլան գնացին ըտեղ խարսնիս։ Ընտե ինչ գտար գինի խմամին, ուր ընկեր տանք ամենք խմամին թագավորի աղջկա կենաց։ Ընտե մոր ծամերը գժնգնավ, եկավ տղին ասաց, տղա, էլի եթանք տուն քեզի բան եմ ասեմ։ Ասա դե։ Որդի, են ինչ թասեր խմամիր թագավորի աղջկա կենաց։ Ադե քեզնից պախեմ, աստծուց ինչ պախեմ, թագավորի աղջիկ եկե խասենձի։ Որդի, հլա թող գա, տենամ ինչ թավուր աղջիկա։ Տղեն էր, գնաց դռան ետևից բերեց։ Մեր նոր թետեհավ աղջկան ուզում էր իրարուց ճղճղա։ Թագավորի աղջկան ասաց, էս ինչ քորլղութ են ես տվե իմ տղին, դու եկար խասար իմ տղին։ Մերնա, մեջոջ գազան դրեց տան օրթալախ, ասաց, թագավորի աղջիկ, ես էդ հմեմ խարսնիս, որ ֆասլ թմավ, եկա տեհա, որ ես գազան արցունք չես լծե, վիզդ կթրցնեմ։ Պարավ վերցրեց տղին, որ էթա։ Ադե, ասաց տղեն, դու գնա, իմ գալոն մնաց տունը, դառնա մարնեմ։ Տղեն եկավ տուն։ Թագավորի աղջկան ասաց, խինգ կուժ ջուրի սրախնարա, կբերես կլցնես մչ գազնին, էնա տան վերևնել աղնա, կբերես կթալես մչ ջրին, ոչ շատ շորըլի, ոչ շատ անլի, արցնքի ғայտի ըլի։ Ըսխետ էլավ գնաց խարսնիս։ Ֆասլը թմավ, մերը վերցրեց տղին, եկավ տուն։ Գնաց գազնի վրեն, ասաց, թաղ չի, ես մե պատիճով պրծար։ Լուսը բացվավ, բերեց օղտը բարտան, տվեց ըդոր ձերը, ասաց, տանի սարի կողը ամեն բբուկ կլցնես։ Էս աղջիկներ, բարտանքներ առավ, գնաց սարի կողը։ Մարդը գողտուկ գնաց, ճչաց, ինչ գտար գշեղ ընկեր, եկան էդ տեղ ասաց, ձեր թեպուրներ կթաթխեք կեթակ։ Ընդոնք թախտպին գնացին։ Թագավորի աղջիկը էդ օղտը մեշոքնել ճխտեց։ Պարավներ,
Էլավ գնաց այդ սարի կողն, տեսավ, որ օղտը մեշոքն էլ ճխտերա, վերցրեց առավ եկավ տուն, լուսը բացվավ, այդ տղեն սեր արած, որ սեր արած, էլան մեղուշ ճխտով թռան, թագավորի աղջիկ, ասաց տղեն, դարձի էտ է, տես դեն դումանի պեսըտ, թե որ գալմա իմ քուրը կլի, վալամ է դումանի պեսըտ գալմա, քիչ ամնմ մեզի խասնի, տղեն կնկան արած աղբուր, ինք եղավ մե ճանչ, էդ դումանն էր, եկավ աղբյուրի վրնից անցավ, ետ դարձավ, էլի սեր արած, էլան մեղուշ թռան, աղջի, ասաց տղեն, դարձի, իրիշկա իմ պստիքուր ըմենից լիրպա, ինչ որ դումանի պեսըտ գալմա, քիչ ամնում մեզի խասնի, կնկան արած բոստան, ինքն է լավ բոստնչի, էդ դուման եկավ, ասաց, աղբեր, էստեղ ով մարդ ինցավ, մե մարդ մեկնիկ խելի վաղտ ընցան, էդ դումանը մե խելի տեղ գնաց, դարձավ, մերը խարցրեց դումանին, որդի, զատ տեսա ռսկի չամբախ, վալա մե բոստնչի տեսա, դու չկարծար բոստան քո քախանաներ, բոստնչին սպաներ, էնի իմ տղեն ու թագավորի աղջիկն են, մերը հերսոտավ, բերանը պսլնքոտավ, էս խետինք էլավ ընկավ տղի ետևը, տղեն ասաց, թագավորի աղջիկ, էս խետ մերը կգա սարը, ծով ուր ձենը կլցա, խավալա, եկավ մեսև, մրտալ, ամպիտան, չեշիթա, տղեն կնկան արուց վարդ, ինքն էլ եղավ մե օց, կտոտվավ էդ վարդի բոլոր, մերն եկավ, նա ճաղն առավուր ձեր, Ըդոնց վրեն կայնավ ասաց, թեզան եմ օցին, վայ թե վարդը կոտրի, թեզան եմ վարդին, վայ թե առնեոցի գլոխը թռնի, առեջ որ ես գի, մեկըտ որելակ աղբուր, մեկըտ ճանչ, աղբուրը լիքը խող կլցի, ճանչի թևերն էլ կքաշի, են վաղտ, որ մեկըտ էլակ բոստան, մեկըտ բոստնչի, կբրնի, բոստնի թաղերը կքաշի, կթալի դեն, բոստնչու վիզն էլ կթրցնի, որդի, ասաց մերը, էլի գնա, որտե մուրազը տա գնա կատարա, մերը ետ դարձավ, եկավ թխուր տուն, տղեն էլի սեր արած, էլան մեղուշ թռան, եկավ պարվի տուն, որիչն են, տղեն սեր արած, եղան մե իսանաթի չեշիտ, գնացին հորթարացի կուշտ, ասին, արքե մե ճանքոսկի, հորթարացներ, վազևազ եկավ թխ պարավ, պարավ աչքը տիլուս, քո տղեն խարսն եկան, մուշտու լուխտու, խողս գլխիտ, ասաց պարավ, իմ տղեն էլ եղնի ինձի տղա ու խարս, թե որ չես խավտնեմ, էլի իմ խետ է թանք, գնացին խասան ուր տղին, տղեն խարսը գալմին, պարավը ուրախ գնաց թխ թակավոր, մուշտու լուխ կտանա, կասա, թակավոր, աչքը տիլուսի, քո աղջիկն էլ, իմ տղեն էլ եկա, ջեյնմի դեն, գնճռոտ պարավ, իմ աղջկան խապիր տարար կորցրիր, կլեմ վիզըտ կզանեմ, ջանդակըտ կթալեմ շները ուտեն, իմ արջևը կայներ ես, տղեն ու խարսը եկան, թակավորը վակիլ վազիր ուր խցան, տղեն ու խարս բերեց թակավոր ուր քոշք սարի մեջ, օղտը օր, օղտը գիշեր թազատան ուր խցան, ըդոնք խասան ուր անց մուրազին, որտեղ նեղ մարդ կա, են էլ խասնի ուր մուրազին,